Ազգային ժողովի հարգար ժամփող նախագահ, հարգելի գործընկերներ, երեկվա իրադարձությունները եւս մեկ անգամ ապացուցեցին մի հայտնի ճշմարտություն. Ինչքան փխրուն է եւ ինչքան միաժամանակ ամուր է ժողովրդավարությունը. Ինչքան մարտահրավերներ կան ժողովրդավարության առջեւ եւ ինչքան հնարավորություններ կան այդ մարտահրավերները հաղթահարելու։ Այսօր առավոտը լուսացավ եւ մենք հանգիստ նորմալ եկանք աշխատանքի։ Առանց խղճի խայթի եւ առանց որևիցե եղանակով մենք մեզ մեղադրելու։ Ցավոք մարտի 1-ին այդպես չէր։ Կարող է կրկնվեր մարտի 1-ը։ Այո, եթե չլիներ ժողովրդավարություն, եթե չլիներ թափանցիկություն, եթե չլիներ անկեղծություն, Հայաստանի իշխանությունները փորձում են խոսել Հայաստանի քաղաքացու հետ, որում ուշադրություն դարձրեք, ես յուրաքանչյուրին եմ դիմում, ոչ թե ժողովուրդ եմ ասում, որ ասում ժողովուրդն է որոշել, այլ ասում յուրաքանչյուրին, յուրաքանչյուր քաղաքացու հետ առավել անկեղծ, առավել պարզ։ Ցավում եմ, որ Գեգամ Մանուկյանը այստեղ չի, որովհետև որոշ հարցադրումներ ունեի իրեն։ Եվ հասկանում եմ, պարոն Մանուկյան, ձեզ շատ լավ եմ ախր հասկանում, որպես իրավաբան եմ հասկանում, որ դուք ասում եք հավաքի ինքնաբուխեր, մի քանի անգամ կրկնեցիք ինքնաբուխեր, ինքնաբուխեր։ Դուք շատ լավ հասկանում եք, որ այդ հավաքի ժամանակ այն կարգի հանցավոր վարկագիծը ա եղել, որ մենք չէ, այլ իրավապահ մարմինները պետք է զբաղվեն դեսանով։ Եվ դուք այստեղ եք, որպեսզի ասեիք, Ժորջան, այդ մենք չենք, դեն չի լինում։ Զարմանքս չեմ կարող չթաքցնել։ Ասում են, գնացեք պատգամավորին, այսինչ հասցեից բերման ենթարկեք, շալակեք, բերեք, հասցրեք ստեղ։ Ըստ էության, քրոր են պատժել արակը, մի բան են ասում, ասում են, բերեք, պարտադրեք, որ ինքը ստորագրի։ Եվ դրանից հետո դուրս է գալիս Արմանը Թաթոյան, մարդու իրավունքների պաշտպանը, Ա կլասի, որը ինձ այս վերջի 2 տարի համոզում է, որ ինքը քաղաքականացված չի, բացարձակապես մասնագիտական գործունեություն է իրականացնում։ Եվ ասում է, գիտես ինչ իրավունքի գերակայությունը իմ համար Աստված է։ Եվ դրանից հետո, երբ Արման ասում են, գնացեք Վազիմ Վարդանյանի ձեռներից քաշեք, բերեք, թող ստորագրի, դու ես հելնում, ասում ես, այո, հայրենիք օրասական վիճակում է։ Գիտեք ինչու չեն սիրում իրավաբաններին, չեն սիրում հենց այս վարկագծի համար, որտեվ իրավաբանը պետք է ժողովրդավարական արժեքներով ապրի։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մենք անկեղծ պետք է լինենք երեք վա դեպքերի հետ կապված։ 3 փողոց դուրս եկած մարդիկ, ես հավատացած եմ, դրան ճնշող մեծամասնությունը շատ անկեղծ էին, ցավը շատ մեծ է, ցավը ծանր է, ժողովուրդ, հասկանանք իրար, ամեն մեկս բարեկամանք էր, սիրելի են կործրել, ծանր է, մաքարել, պայքարելը ծանր է, մարդիկ էմոցիաների տակի չեն կարողում դուրս գան, որովհետև ի վերջո ասում են, այս ազգը մի օր պետք է ապրի համերաշ, մի օր պետք է ապրի երջանիկ, մի օր պետք է ապրի առանց երիտասարդներին թաղելու, հա, անկեղծ են իրենք։ Այլ բան է, որ որոշ անձինք, որոնցից ոմանք էլ հայրենասիրության տոգորված ինչ-որ բանով, ձևակերպումներով, նույնիսկ հայրեն չեն խոսում, գոնե հայրեն 2 բառ ասեին, փորձում են այդ ամենը համակարգել։ Բայց ես սիրում եմ այն մարդկանց, ով 3 նվել էր այնտեղ, որովհետև իրենք կարողացան մեր ընդդիմադիր գործընկերներին վերադարձնել այնտեղ, որտեղ նրանք պետք է լինեն։ Ես դիմում եմ իմ շատ սիրելի ընկերներին, ընկերներին, որոնց հետ ճանապարհ եմ անցել։ Ժողովրդավարությունը պահանջում է հանդուրժողականություն, մեծամասնության կարծիքը մշտապես լինելու է հիմնականը, փոքրամասնության կարծիքը պետք է հարգվի, այն այստեղ պետք է արտահայտվի։ Եթե փոքրամասնության կարծիքը այստեղ չարտահայտվի, այն վերածվելու է բողոքի դուրս։ Խնդրում եմ, հանդուրժող լինենք մի մասնակցությամբ։ Շատ դժվար է
Շատ դժվար է որ կփոփեն ինքնասիրությանը։ Գիտեք ինչ եմ մտածում, գեղամ ստեղ չէ, սա հենց պիտի ասեմ, է, ես կնոջդ հետ նույն Բաքում եմ մեծացել, որ երեք գային, ինձ ծեծեին, ջարդեին, դու երեքը դարձնեին մամ, պապ, Լիլիթիս, որ կնոջից դարձնեին, այդով այդ Վլադիմիր Վարդանյան ինչ էր ասելու, մեր հայեթի Վովանա։ Դες գլուխը ջարդեցինք, էլի, հետո էլ սա հարևաններով կգանք բանի Պանեխիդայի, սա ենք ուզում։ Սա է մեր երազած հայրենիք։ Հարգելի գործընկերներ, Պարոն Քոչարյանը մի լավ բան ասեց, շատ կարևոր բան ասեց, Անդրանիկ Քոչարյան։ Մենք իրականում ժողովուրդ ասելով, մենք մեկ միասնական մեծ ընտանիք ենք, այնքան փոխկապակցված իրար հետ, որ չես հասկանում, որտեղ ավարտում իշխանականը, սկսվում ընդդիմադիրը, հարազատը, բարեկամը, քավորը, սանիկը, մենք միասնական ընտանիք ենք։ Եվ այս միասնականությունն է մեզ պահում, միասնականությունն է թույլ տվել, որ մենք գոյատև ենք հասնենք այստեղ։ Այո, երկին անգամ պետք է ասեմ, ցավը շատ մեծ է, մեծ է ցավը, բայց այդ ցավը մենք չպետք է օգտագործենք որպես քաղաքական դիվիդենդներին հասնելու միջոց։ Հիմա օրինակ երեք նայում եմ, որ երկու ժամ հետո այդ պայմանագրի մասին մոռացում եմ։ Հա, կարևոր մի բան եմ ուզում ասեմ, էլի հարգելի ժողովուրդ, էլի որպես իրավաբան, հա, ստեղ լինեին ընդդիմադիր մեր գործընկերները, տիկին Սաֆարյան հարց տային, կասեն, միջազգային պայմանագիր կար, հա, այս տանում վավերացվի առանց համանրական դատարանի եզրակացության, հարց տային տիկին Սաֆարյան, այն որ մի հատ դավաճանական պայմանագիր բերենք, կողմ եք քվեարկելու դրան, թե ոչ, տայիք այդ հարցը։ Հարգելի գործընկերներ, պայմանագիրը այդպես հեշտ չի կնքում, նախ ստորագրվում է, այնուհետև ներկայացվում է համանրական դատարան, համանրական դատարանը տալիս է եզրակացությունը, առայն որ այդ փաստաթուղթը չի հակասում Հայաստանի Հանրապետության համանրությանը, նոր դրանից հետո ներկայացվում է կամ հանրաքվեի, կամ վավերացման, ես չեմ որոշելու, եւ ոչ էլ վարչապետն է որոշելու, ոչ էլ ունակ է որոշելու, որոշելու է ժողովուրդը կամ իր ներկայացական մարմնի միջոցով, կամ հանրաքվեի միջոցով։ Բայց չկա որևիցե փաստաթուղթ, չկա որևիցե քննարկում, եւ այդ արեստական փուչիկը, որը ի վերջո հանգեցրեց երեկվա իրադարձություններին, ոչ մի առումով չբերեց միասնականություն եւ ներդաշնակեցում մեր հասարակությանը։ Հարգելի գործընկերներ, ինչ անել։ Մենք պետք է մտածենք ոչ միայն այսօրվա մասին, ոչ միայն այսօրվա զինվորի մասին, մենք պետք է մտածենք, ոչ միայն այս հաղթանակի, մենք պետք է մտածենք ցանկացած այլ ապագա հաղթանակների մասին։ Ինչ ենք մենք կորցրել եւ ինչ ենք քաղել, ինչ դասեր ենք քաղել այս ամենից։ Ինչ անհրաժեշտ, որպեսզի մենք կարողանանք ի վերջո ունենանք հաղթանակած երկիր։ Երկիր, որտեղ ապրելը ոչ թե պայքար է, այլ երջանկություն։ Մենք մեկ միասնական ընտանիք ենք, ինչպես արդեն ասացի, իրար հետ փոխկապակցված տարբեր օղակներով։ Եվ եթե ուզում ենք հաղթանակ ունենանք, ապա ծնողը պետք է դաստիարակի իր երեխաներին ժողովրդավարական համամարտկային արժեքներով, քրիստոնեական արժեքներով, որոնք հակասական չեն։ Բժիշկը հիվանդին օգնելուց պետք է վերաբերվի հիվանդին որպես իր սեփական ծնողին։ Մանկավարժը երեխա կրտելուց պետք է վերաբերի այդ երեխային որպես իր սեփական երեխուն։ Շինարարը շենք կառուցելիս պետք է անկալում ունենա, որ այդ շենքում նաե ապրելու։ Որովհետև եթե մենք չունենանք որակալ հասարակություն, հասարակություն, որը ստեղծում է պրոդուկտ, ապա մենք անընդհատ կործանման եզրերին ենք կանգնելու։ Պարոն Մանուկյան այստեղ չի, էլի եկել եք փրկելու։ Ժորժ ջան, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացի, երթումը փրկող պետք, բայց աշխատող պետք է։ Հանձնաժողովում լիքը գործ ունենք անելու, մարդ չկա, շինարարության մարդ չկա աշխատող, սաղ փրկի չեն։ Եվ եթե քրիստոնեական արժեքներով ենք տողորված, ապա արեք ոչ թե փրկիչ լինենք, այլ արեք գոնե փորձենք փրկչին օգնել, եթե դրանով ենք առաջնորդվում։ Մի օրինակ էլ պետք է բերեմ, հա, Չարչանին անդրադարձա, ասես Չարչանը գնացել է եւ օգնում է, ինչ պիտի ասեմ, յանի ինչ եք ասում, շատ լավ բան է արել, բժիշկայով պետք է գնա եւ օգնի մեր վիրավորներին։ Եվ եթե պարոն Չարչանը կարողանալու է մի քանի օգու օգնի, փրկի, բուժի, ապա յուրաքանչյուրս պետք է շնորհակալություն այդ ընդ որտեղ բժիշկ է։
Այո, կատարում մեր մասնագիտական պարտականությունը։ Եվ հազարավոր այլ մարդիկ կան։ Հարգելի գործընկերներ, շատ կարճ, գիտեմ որ ժամանակը ավարտում է, պետք է անդրադառնամ մի կարևոր ուղերձի։ Գիտեք, միջնադարում եւ ավելի ուշ երբ որ կամուրջ էին սարքում, կամուրջ կառուցողները միշտ կանգնում էին կամուրջի տակ, որպիսի երաշխավորեն իրենց կամուրջի ամրությունը, թույլ տան, որպիսի մարդիկ համոզված լինեն, որ այդ կամուրջը չի քանդվել։ Մեր երկիրն էլ կամուրջը անցյալի եւ ապագայի միջև, այդ կամուրջի տարբեր հենասյուններ տարբեր ժամանակահատվածներում են կառուցվել, որոշ հենասյուններ շատ ամուր են, որոշ հենասյուններ թույլ, որոշ հենասյուններ կարող է քանդվեն, բայց մենք բոլորս այդ կամուրջի տակ ենք, եւ այդ կամուրջի վրայով անցնող անձինք պետք է հասկանան, որ մենք բոլորս պետք է անենք ամեն ինչ, որ այդ ամեն մի հենասյուն դառնա այն կարևոր գրավականը, որի վրա մենք կառուցելու ենք մեր պետականությունը։ Ես դիմում եմ այս կոչով մեր ընդդիմադիր գործընկերներին, դիմում եմ մեր գործընկերներին քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից, ես դիմում եմ յուրաքանչյուր քաղաքացու։ Միայն մեր միասնականությունը այսօր կարող է ապահովի լավ լուրերի առկայությունը սահմանից, դիվանագիտական ճակատից, տնտեսությունից, ավարտում եմ, եւ եթե մենք դա չենք կարողանալու ապահովենք, ապա ոչ միայն մենք, այլ յուրաքանչյուրս մնալու ենք այդ կամուրջի փլատակների ներքո։ Շնորհակալություն։